Ողջույն եւ բարի գալուստ 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ իմ հյուրն է ռեժիսոր Ռուբեն Բաբայանը։ Պարոն Բաբայան, բարի ձեզ։ Բարի ձեզ։ Շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Մենք պատմական մի ժամանակաշրջանում ենք ապրում եւ ես կուզեի, որպեսզի դուք բնութագրեք, ինչպեսի ժամանակաշրջանում ենք ապրում, որն է մեր ժամանակի բովանդակությունը։ Փորձության եւ ընտրության։ Ընդ որում ես կարծում եմ, փորձություն անցնում ենք բոլորս։ Եվ ընտրությունը կատարում ենք բոլորս։ Երևի երբեք Հայաստանի ճակատագիրը, Հայաստանի Հանրապետության ճակատագիրը այդքան կախված չի եղել յուրաքանչյուր մարդուց, յուրաքանչյուր քաղաքացուց, ինչպես այսօր։ Բոլոր դեպքերում մեր վերջին տասնամյակների, զգուցե հարյուրամյակների պատմությունը ցույց տվեց, որ շատ ավելի կարևոր է հանրության կողմնորոշումները, հանրության ընտրությունը, հանրության արժեքային համակարգը, քան քաղաքական ուժերի, որտեղ բոլոր դեպքերում քաղաքական ուժերը սպասարկում են, այսպես թե այնպես։ Եվ ես առաջին հերթին որակական փոփոխությունները կապում եմ հանրության հետ, այլ ոչ թե որևէ քաղաքական ուժ։ Իսկ հանրությունը որպես հավաքականություն կարող է սխալվել կամ էլ ճիշտ գտնվել։ Միշտ կարող է սխալվել, կարող է եւ ճիշտ գտնվել, դա բնական process է։ Իհարկե բնական process է, խնդիրը ուրիշ է։ Խնդիրը նաեւ արդյոք հանրությունը ինչպես եւ յուրաքանչյուր մարդ հասկանում է զարգացման կարևորությունը, թե ոչ։ Արդյոք մենք հասկանում ենք, որ միայն զարգացումն է, որ ապահովում է առաջադիմություն, ընդ որում առաջին հերթին գիտակցության զարգացումը։ Թե պատրաստ ենք ապրել հեքիաթներով, պատրաստ ենք ապրել առասպելներով, պատրաստ ենք ապրել ասմունքով, փոխանակ աչքերից բաց նայենք աշխարհին եւ հասկանանք, որ մենք այս աշխարհում ունենք մեր տեղը, պարզապես պետք է շատ սթափ ձևով գնահատել եւ սեփական ուժեր եւ այն ամենը, ինչ կատարվում է աշխարհում, որտեղ մենք հաճախակի մերժում ենք այն, ինչ որ կատարվում է աշխարհում, ելի ասեմ ասմունքային սկզբունքներից ելնելով նեղանում ենք եւ այն, բայց կյանքի վրա, աշխարհի վրա նեղանալ չի կարելի, պետք է պարզապես կարողանալ հասկանալ սեփական շահը եւ առաջնորդվել այդ շահով։ Ոնց հասկացա, ասմունք հետ կանալ չեք սիրում։ Բացարձակապես չեմ սիրում, ավելին համարում եմ, որ ասմունքը հայ մշակույթ սպանող երևույթ է։ Եվ սպանողը, քանի որ շատ է տարածված առավել եւս դպրոցներում, կրթական համակարգում, զրկում է վերլուծությունից, զրկում է մտածելուց, զրկում է լուրջ զգացմունքները։ Եվ դա տեղափոխվել է քաղաքական միտք։ Դե հիմա ինչ սովորում են, այդ էլ հետո հետագայում ուրեմն ցուցադրում են։ Եթե դուք նայեք մեր քաղաքական ուժերը, ոչ բոլորի, բայց մեծամասնությունը առաջնորդվում է ասմունքով իսկապես, հա՞։ Նույնիսկ նույն շեշտադրումներով։ Այսինքն իրերը եւ իրերի էությունը կեղծելը նկատի ունեք։ Այո։ Դրա մեջ շատ մեծ կեղծիկ կա եւ գիտեք ինչ կա դեռ։ Յուրաքանչյուր մտքին, յուրաքանչյուր զգացմունքին պետք է գալ հասնել, հասնանալ սեփական փորձով, գիտելիքներով։ Մենք հաճախակի փորձում ենք դա պարզապես հասնել, վերցնել իրականում սեփական կյանքով չապրած, չվերլուծելով սեփական կյանք, չվերլուծելով սեփական սխալները, պարզապես ինչ-որ պատրաստի կլիշե դնել մեր սեփական կյանքի վրա։ Իշխանությունն է ավելի շատ թաղված ասմունքային մշակույթի մեջ, թե ընդդիմությունը։ Ընդհանրապես միշտ ընդդիմությունն է, իհարկե։ Իշխանությունը ուզած պարտավոր է մի քիչ ավելի սթափ մոտենալ, որտեղ նա
հասկանում է, որ իր արածները, իր ասածները չեն վերաբերում միայն հանրությանը մեր։ Իսկ գործող իշխանությունը հասկանում է դա։ Ժամանակ առ ժամանակ հասկանում է, ժամանակ առ ժամանակ չի հասկանում, բայց քանի կա սպառող, հա, ուրեմն նաև կլինի այդ առաջարկությունը։ Ընդհանրապես առաջարկությունը կորչում է ժամանակ, երբ չի լինում սպառող, հա, եթե դու առաջարկում ես ժամկետանց սնունդ, ինչքան ուզում ես գոված դար, եթե սպառողը հասկանում է, որ այն ժամկետանց է և մերժում է, դու ստիպված ես լինում հրաժարվել դրանից և մատուցել թարմ, օգտակար սնունդ։ Պարոն Բաբայան, հարցը դիտարկենք վերջին խորհրդանական ընտրությունների համատեքստում։ Այդ արդյունքները ձեզ համար սպասելի էին։ Ընդհանրապես սպասելի էին, գուցե ոչ այդ հարաբերակությամբ, որտեղ ի տարբերություն մեր կուսակցությունների ես շփվում եմ բոլորի հետ և հասկանում եմ, որ արդյունքները որոշում է ոչ Facebook-ային ակտիվ մասան, ոչ էլ կուսակցական։ Հիմնականում նրանք, ովքեր փորձում են վերլուծել, փորձում են սեփական շահ հասկանալ, փորձում են որոշակի վախերից իրենց ապահովագրել։ Կարելի է դժգոհել, բայց փաստ մնում է փաստ, որ մենք ունենք այն, ինչ որ ունենք։ Դուք համաձայն եք հանրության ընտրության հետ։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, ինչ է նշանակում հանրության ընտրության հետ համաձայն լինել, թե չլինել։ Հանրությունը կատարում է ընտրություն, և եթե մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում, մենք պարտավոր ենք անկախ մեր վերաբերմունքից դրա հետ համաձայնվել։ Ես հանրության հետ համաձայն չեմ բազմաթիվ հարցերում, բազմաթիվ, սկսած կրթական, մշակութային, տնտեսական, բիզնես, բայց դա իմ դիրքորոշումն է, և ես հոյակապ դեպով հասկանում եմ, որ ճշմարտացի լինելու համար պարտադիր չէ լինել մեծամասնության շարքերում, բայց նաև չպետք է, ուրեմն, կամիկաձեի դեր ընդունել և համարել, որ այ եթե մեծամասնությունի մեջ չէ, ես կամ ինքնասպանություն կգործեմ, կամ ուրեմն այս մեծամասնությանը հազար ու մի հատ պիտակ կպցնեմ։ Ես բոլոր դեպքերում ուզած խնդրի պրոբլեմի լուծումը տեսնում եմ հանրությունը կրթելու մեջ, առաջին հերթին դա։ Կարել է վիրավորել, կարել է պատասխան ստանալ վիրավորանք դրանից, ոչ մի բան չի շահի, բայց եթե մենք փոխենք ամբողջ կրթական համակարգը և սովորեցնենք մեր երեխաներին վերլուծել, այլ ոչ տանգիրանել, հա, ես կարծում եմ ինքը շատ բան կշահենք, որովհետև շահում է ընդհանրապես այն անհատը, որը կարողանում է վերլուծել, այլ ոչ թե սպառնում է այն, ինչ որ իրեն մարսում է այն, ինչ որ իրեն մատուցում են։ Գիտեք, մտավոր շրջանակները մի դիսկուրս են հրարել ու տարբեր մարդիկ քննարկում են այդ հարցը, թե ինչպես կարող էր ժողովուրդը նորից ձայն տալ պատերազմ պարտված քաղաքական ուժին։ Դե նախ ես ասեմ, որ սա առաջին դեպքը չի համաշխարհային պատմության մեջ, և այստեղ էլ կա որոշակի ասմունքային, ձեր ասած մեջ ասմունքային սկզբունք, իհարկե ինչպես կարելի, սա արդեն ասմունք է։ Ես կարծում եմ, որ այս ընտրությունները ավելի շատ ունեին վախի ազդեցություն տարբեր կողմերից։ Վախ ինչից։ Մի մասը վախենում էր, որ կգա նախկին համակարգը, նախկին ուշանցունով, և դա չէր ուզում։ Մյուս մասը վախենում էր, որ ուրեմն այն մարդիկ, որոնք կմնան իշխանության, նրանք կկործանեն երկիրը, իրականում ստապ ծրագրային և վերլուծողական քննարկում չեղավ։ Այս կարողանում էլ։ Պարտավոր է, մենք պարզապես պարտավոր ենք անել, ես չգիտեմ, երբ մենք դա կունենանք, բայց կարծում եմ, որ միգուց է այն մեծամասնությունը, որը չմասնակցեց, հա, ընտրություններին, գուցե նա սպասում էր հենց այդ ստապ վերլուծողական։ Ինչի մասին։
Ամեն ինչի մասին, մեր ապրած տասնյակ տարիների, մեր այս վերջի իրադարձություններին ես նկատում եմ պատերազմը, արդյունքներին, ընդ որում ես կարծում եմ, որ մենք պարտավոր ենք պարզապես վերլուծել, թե ինչ էր կատարվում մեր հետ առնվազն վերջի 100 տարվա ընթացքում, որտեղ այնպես չի նում, որ ինչ-որ բան զրոյից է սկսվում։ Եվ քանի չկա այդ վերլուծությունը, քանի կա պարզապես մեղադրանքները, հա, իրար հանդեպ ձեզնից սկսվեց վատը, չէ, վատը ձեզնից սկսվեց, մենք պարզապես շարունակում էինք, մենք ամեն ինչ լավ էինք արել, դուք փչացրեցիք, եւ այլն, սա լուրջ խոսակցություն չի, համենայն դեպս ես հոգնում եմ եւ միանգամից անջատում եմ այդ քարոզիչներին։ Ես վստահ եմ, դուք ունեք Հայաստանի վերջին տասնամյակների պատմության վերլուծությունը ձեր համար։ Եվ ինչ հետաքրքրեց ձեր կարծիքը, որ կետից Հայաստանը սկսեց սխալ ճանապարհով ընթանալ։ Հենց առաջի կետից։ Անկախությունից։ Այո։ Ես կարծում եմ, մենք այդքան էլ ճիշտ չհասկացանք, գուցե շատ քիչ էին բացատրողները, թե ինչ է նշանակում անկախություն։ Որ անկախությունը դա առաջին հերթին մեծագույն պատասխանատվությունն է։ Որ լինելով անկախ պետություն, դու մտնում ես որոշակի համակարգի մեջ և պետք է ընդունես խաղի որոշակի կանոններ։ Ամենակարևորը, ինչի չբացատրվեց, որն է անկախ պետության և գաղութի տարբերությունը։ Գաղութ հասելով ես նկատում եմ reservation, հա, ռեզերվացիա ռուսերեն ասած, որ ունեն, ասենք, թե պիգմեիները Ավստրալիայում, որ ունեն հնդիկները Միացյալ Նահանգներում և Կանադայում։ Սա շատ կարևոր է, որպեսզի այդ անկախություն, անկախ պետականություն հասկացողությունը գար նստեր հողի վրա, բացատրվեր սրա ամբողջ պարտավորությունները։ Մնաց երկերի և ուրեմն առասպելների շրջանակում, առավել ևս մեջտեղ գտնվեց մի բացարձակապես սուտ թեզ, որ հայ ժողովուրդը մշտապես մտածել է անկախության մասին, նո, որ մշտապես մտածում է, ունենում է, կամ ավելի լավ խոսքեր ասում, երազում է։ Մենք չենք պայքարել անկախության համար։ Շատ հազվագյուտ, կարծում եմ, և եթե մենք վերցնենք նույնիսկ այն, ինչ որ կատարվում էր առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, ի տարբերություն Օսմանյան կայսրության բազմաթիվ ժողովուրդների, հա, մենք ավելի շատ զբաղված էինք նոր տեր մանգալով։ Նոր տեր։ Այո, իհարկե։ Սա վատ է, որտեվ եթե դու գնում ես որոշակի զոհաբերությունների, իսկ ամենամեծ զոհաբերություններ ունեցավ հայ ժողովուրդը, գոնե այդ զոհաբերությունները պետք է արվեր հանուն անկախ պետականության։ Ավելին, մենք հաճախակի խոսում ենք մեր ինքնուրույն դեմքը պաշտպանելու, հայ մնալու։ Եվ պետք է բացատրենք, որ դրա լավագույն տարբերակը անկախ պետություն ունենալն է։ Մնացած բոլոր տարբերակներում դու դատապարտված ես, թող դա լինի 1 սերունդ, 2 սերունդ, 3 սերունդ հետո, բայց չէ, որ մենք չենք որոշում մեր ազգի գոյությունը նույնիսկ հարյուրամյակներով։ Պարոն Բաբայան, դուք տեսել եք Ղարաբաղյան շարժումը։ Հիմա 2021 թվականին կարծում եք այդ շարժումը, զորեղ շարժումը փոշիացածը, թե ուղղակի ավարտվեց, ու այսպես պետք է ավարտվեր։ Գիտեք, կարծում եմ, ամեն ինչ փոխվում է ժամանակի ընթացքում, և շատ կարևոր է հասկանալ ժամանակի զարգերակը ու չմնալ հին գաղափարների վրա, այլ փոփոխել նաև գաղափարները, նաև պահպանել այն կարևորագույն համախմբվածության սկզբունքը, որը կար, որտեղ երբ որ շատ ես դոփում մի գաղափարի վրա, սկսում են ջլատվել ուժերը։ Նայեք, իր ամբողջ ողբերգությամբ այս 44 օրվա պատերազմը իր մեջ բերեց նաև մի դրական բան, համախմբվածություն։ Այստեղ Հայաստանում, Սփյուռքում, Արցախում մեծ հարված էր, մեծ ստրես էր, բայց եթե առաջարկվեր լուսավոր լուծումներ, որպեսզի այդ համախմբումը պահպանվեր, ես կարծում եմ նոր խնդիրներով, ես կարծում եմ, որ միգուցե մենք այսօր չենք ունենա այն վիճակը, որ ունենք, հա, ատելության մեջ խրված հանրություն։
չի կարելի 21-րդ դարում ապրել 20-րդ դարի սկզբունքով, 20-րդ դարում ապրել 19-րդ դարի։ Ժամանակը փոխվում է, եթե դու չես փոխվում ժամանակի հետ, ժամանակը կանգ չի առնում եւ չի սպասում, մինչեւ դու փոխվես։ Նա պարզապես քեզ շպրտում է ու գնում է առաջ։ Լավ, իսկ մենք որպես անկախ եւ ինքնիշխան արժանապատիվ հավաքականություն ապագա ունենք, թե դա էլ փոշիացավ։ Չէ, նախ ես որոշեցի չեմ եւ կարծում եմ, որ խոսել վերջակետներով չարժի երբեք։ Ես այս երկրի քաղաքացին եմ։ Ես այստեղ եմ ապրում։ Ես այստեղ եմ ընտանիք, այստեղ եմ սիրած աշխատանքը, այստեղ եմ ընկերները եւ այստեղ եմ հույսը։ Ես իմ փոքր շրջապատով, աշխատանքով փորձում եմ հաստատել, որ ես իմ ճակատագրի տերն եմ։ Ես սա իմ երկիրն, ես սա իմ ժողովուրդն եմ։ Ուրիշ ժողովուրդ եւ ուրիշ երկիր չի գալու, չի բերելու, սկուտերի վրա դնելու։ Եվ ես մեծագույն քննադատը լինելով, ասենք ասեմ, իմ ժողովուրդի, ես էլ չեմ ասում կուսակցությունների իշխանության անդիմության մասին, դա հետաքրքրի չէ, քան էլ միևնույնը ես իրա մի մասնիկն եմ։ Սա մանչի, հա, սա սիրուն խոսքեր չէ, իր բոլոր թերություններով։ Եվ առաջին հերթին, եթե ինչ-որ բան պետք է փոխվի, պետք է փոխվի իմ մեջ։ Իմ մեջ շատ բան է փոխվել։ Ես հիմա ապրում եմ մեծագույն մեղքի զգացումով։ Ձեզ մեղավոր եք համարում։ Իհարկե։ Ինչի մեջ։ Պատերազմի մեջ, պատերազմի արդյունքների, այն, որ իմ սերունդը չթողեց երիտասարդներին, ձեր նման երիտասարդներին խաղաղ կյանք, այն, որ որոշակի բաներ ես կանխազգում էի, կանխագուշակում էի, Եվ չէի բարձրաձայնում։ Իսկ ես մեղավոր համարում եք, որ խաղաղության մասին քիչ եք խոսել։ Առաջին հերթին դա։ Եվ քիչ եմ խոսել, եւ քիչ եմ ճանապարհ ցույց տվել։ Գոնեիմ գուցե անգրագետ ճանապարհը, բայց գոնե պահանջը։ Գիտեք, պատերազմի հենց առաջին օրվանից բոլոր նման հանդիպումների ժամանակ ես ասում եմ, բոլոր հնարքները պետք է օգտագործել պատերազմը դադարեցնելու, հենց հիմա։ Կարծում եք հնարավոր էր դադարեցնել։ Ես չեմ եղել որոշում կայացնողների շրջանակում, որ ասեմ։ Իշխանության քննադատները ասում են հնարավոր էր, իսկ իշխանությունը ասում էր հնարավոր չէր։ Կարծում եմ հնարավոր էր։ Կարծում եմ նույնիսկ հնարավոր էր անել այնպես, որ պատերազմը չսկսվեր։ Բայց այստեղ շատ կարևոր բան կար։ Եթե մենք վերցնենք, թե ինչ գաղափարներով էր, ինչ չափանիշներով էր ապրում մեր հանրությունը այդ ժամանակ, իհարկե դա ինքնասպանության պես մի բան էր, բայց հաճախակի քաղաքական գործիչից գուցե պահանջվում է ինքնազոհաբերություն, հեղինակություն, անուն, կյանք, բայց եթե դու համոզված ես, որ այդ ճանապարհը ճիշտ է, գոնե Աստծո առաջ դու կտաս պատասխան, որ ես թույլ չտվեցի, որ լինեն մեծաքանակ զոհեր։ Ես կարծում եմ, սա շատ ավելի կարևոր է։ Ես ինչու եմ սա հանգիստ ասում, որովհետև հավատացեք, ես իսկապես մեղավոր եմ ինձ ճանաչում։ Եվ եթե դու քեզ մեղավոր ես ճանաչում, դու հասկանում ես, որ միգուցե ամենամեծ մեղքը քոնն է։ Միգուցե քաղաքական գործիչը ավելի, քաղաքական գործիչի ձեռքեր ավելի կապված են, քան իմը։ Դու ազատ եք։ Եվ ես պարտավոր էի խոսել, այո, թուք էի առանձել թուքում ուրեմ ուտում, ինչ ա եղել։ Մի 10 անգամ ավել ուտեիր, մի 10 անգամ ավել լսեիր, որ դու դավաճան ես, որ դու հայրենասեր չես, որ դու թուրք ես, չգիտեմ, պարսիկ ես, ինչ ասես։ Բայց ես գոնե իմ խղճի առջև ավելի հանգիստ կլինեի, չնայած հանգիստ լիներ, երբ որ կան այդ քանակությամբ զոհեր։ Պարոն Բաբայան, ներկայումս Հայաստանական եւ Հայաստան պետության առջեւ մի երկընտրանք է դրված՝ շարունակել արյունահեղությունը, պատերազմը, կոնֆլիկտը հարևանների հետ, թե գնալ խաղաղության։ Որն է ապագան։ Ապագան իհարկե խաղաղությունն է։ Եվ շատ կարևոր հարց կա։ Անուն ինչի արվում այդ խաղաղությունը։ Անուն նրա, որ դու լինես հաղթող։ Մենք ցավոք սրտի մեր գիտակցության մեջ հաղթանակ
հասկացողությունը իր մեջ պարունակում է միայն ռազմադաշտում հաղթանակ գրել։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ պարտվեցին Գերմանիան, Ճապոնիան եւ Իտալիան հաղթել սովետական միությունը։ Ուր է այսօր սովետական միությունը եւ ուր է այսօր Գերմանիան, Ճապոնիան եւ Իտալիան։ Գերմանիան եվրոպայան ամենազարգացած երկիրն է։ Գերմանիան հաղթանակած է։ Բաժանված լինելով նա միավորվեց, սովետական միությունը քանդվեց։ Եվ եթե այսօր վերցնես զարգացման մակարդակները, տնտեսության, մարդկային կյանքի ապահովության, բոլոր պարագաներում, գիտության, կրթության, մշակույթի անհամեմատելի են։ Ուրեմն մենք պետք է պարզապես հասկանանք, որ հաղթանակ ուրիշ տեղ է գտնվում։ Հաղթենք կենսունակ պետություն ստեղծելով, դա եք ասում։ Միանշանակ։ Մենք պետք է մեր տեղը գտնենք եւ այդ տեղը ամրացնենք հաղթանակով։ Կարող ենք պատերազմել, կարող ենք այդպես էլ ընտրենք եւ ամեն անգամ գրել նոր երգեր, նոր պատմվածքներ, հեքիաթներ, այցելել եկեղեցիներ, կառուցել Սփյուռքում, հավաքվել ակումբներում, ողպալ, ասել հայի բախտ, ողպամ քեզ հայրենիք, կորցրած հայրենիք եւ այլն, եւ դրանով բավարարվել։ Իսկ առավոտյան գնալ աշխատանքի որևէ գործարտիրոջ մոտ, ուրեմն աշխատել եւ վաստակել քո եվրոն կամ քո դոլարը կամ քո ֆունտ ստերլինգը։ Այսինքն Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունները պետք է կարգավորել, ինչ գնով է լինի։ Գիտեք, հարաբերություններ պետք է կարգավորել բոլորի հետ։ Ցավոք սրտի էլի, այսպես ասած, առասպելական մոտեցում է, որ հարաբերություններ կարգավորելը դա սիրո խոստովանություն է։ Դա այդպես չի։ Այ հիմա վերջերս շոշափում է մի հարց, հա, եւ դա Ադրբեջանն է, ուրեմն շահարկում խաղաղության պայմանագիր։ Սովետական միության եւ Ճապոնիայի միջեւ ինչի՞ մա չկա։ Եվ այսօր Ռուսաստան միջեւ մա չկա խաղաղության պայմանագիր։ Միջեւ այսօր կա տարածքային վեճ, այսպես ասեմ, միջեւ այսօր Ճապոնիան չի համարում Կուրիլյան կղզիները Ռուսաստանի մաս։ Բայց դա չի խանգարում իրենց եւ առևտուրաներ եւ դեսպանատուն ունենալ եւ շփվել բոլոր մակարդակներով, սա տարբեր բաներ են։ Մենք պետք է պարզապես ավելի լավ ուսումնասիրենք, ասենք ասեմ, այն խաղի կանոնները, որը մենք փորձում ենք խաղալ։ Հակառակ դեպքում պետք չի խաղալ այդ խաղը։ Հակառակ դեպքում պետք է ասել, ընդ որում հաճախակել ասում ենք, թող ուրիշ խաղացող լինի, բերի տա մեզ այն, ինչ որ մենք ուզում ենք։ Իմ հարցը ասմունքա զերծեցիք։ Պարոն Բաբայան, շատ շնորհակալություն, միշտ հաճելի է ձեզ զրուցել, հաճելի է ձեզ հանդիպել, հուսով եմ մոտապագայում նորից կհանդիպենք եւ ավելի դրական թեմաներից կխոսենք։ Որպեսզի մենք խոսենք դրական թեմաներից, մենք ինքներս պետք է լինենք դրական եւ չասմունքենք։ Միանշանակություն։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Երևանի պետական տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանը, լավ եղեք։